استري لنا نوم مرام الصراني او رمياكا لنرو ايس ام الصراني شرجان اوارد انسلم اوغي وسانوغيز مجيب امبيوني واريج اولين كان 60 տարի ես այդ համալսարանի պատերի մեջ եմ եւ տեսել եմ այս համալսարանի եւ ծանր օրեր եւ լավ օրեր։ Հազարավոր շրջանավարտներ է տվել մեր համալսարանը, որոնք աշխատում են աշխարի բոլոր ծայրերում, աշխարի լավագույն բժշկական հիմնարկներում եւ բարձր են պահում մեր պատիվը։ Ես ունեմ շնորհավորեմ բոլոր շրջանավարտներին, մեր ողջ կոլեկտիվը այդ Արաբանց Հոբելյանով, ցանգանամ բոլորին առողջություն և նորանոր մեծ հաջողություններ կրթական, գիտական և բուժական գործում։